Եւ այսպիսով Տիգրանաշենի հատվածով անցնում է հիմնական ճանապարհը, եւ Ադրբեջանը ասում է՝ տվեք մեզ։ Ադրբեջանին դրանից ոչինչ, բայց Հայաստանը դրանով շատ է կորցնում։ Մենք պետք է գիտակցենք, որ այստեղ Ադրբեջանը խաղում է նույնիսկ ոչ թե զրոյական գումարով խաղ, այլ բացասական գումարով խաղ։ Ինչքան Հայաստանին վատ, այդքան Ադրբեջանին լավ։ Նույնիսկ եթե Ադրբեջանը ոչ մի բան ձեռք չի բերում, իր համար կարևոր են Հայաստանի կորուստները։ Իսկ Արծվաշենը իրենք պատրաստ են վերադարձնել, թե Չէ, մոռացեք տենց բաների մասին, ընդհանրապես էս հերթական միակողմանի զիջմանն ենք բախվելու մենք։ Իհարկե։ Այսինքն մենք որտեղ ենք տեսել, որ Ադրբեջանը մի բան զիջի, որպեսզի խոսանք, այսինքն փոխզիջումներ երբ որ խոսում են, սա նշանակում է փոխադարձության սկզբունքը։ Եթե մենակ մենք ենք զիջում եւ մենք ամեն այդ զիջումից թուլանում ենք, Ադրբեջանը ամեն այդ զիջումից ուժեղանում է, ինչու Ադրբեջանը սկսի հիմա զիջել։ Սա հիմարություն է ուղղակի։ Եւ այս խոսակցությունները իշխանությունների կողմից ուղղակի միտված են, որպեսզի մեղմացնեն հասարակական ընկալումները այդ զիջումների։